Էդգար Ղազարյան։ Տիկին Ջուլագյան, քանի որ դուք մի քանի գումարումների ազգային ժողովի պատգամավոր եք եղել, նաև նախորդ գումարման ազգային ժողով, ինձ հետաքրքիր առհասարակ ձեր վերաբերմունքը էթիկայի հանձնաժողովի ինստիտուտի նկատմամբ։ Ասենք օրինակ այն դեպքում, երբ որ ազգային ժողովի նախագահը թքում է քաղաքացու վրա, կամ հայհոյում է անհետ կորած ծնծառաղների ծնողների բողոքի ակցիայի մասնակից։ Նման դեպքերը հիմք են էթիկայի հանձնաժողով ստեղծելու համար։ Կամ եթե պատգամավորները մարդու իրավունքի պաշտպանի թեկնածուի նկատմամբ ցուցաբերում են անհարգալից վերաբերմունք, վիրավորում են թեկնածուին, խախտելով էթիկայի նորմերը, որը սահմանված է օրենքով։ Դա հիմք է արդյոք էթիկայի հանձնաժողով, որովհետև նախորդ գումարման ազգային ժողովը թույլ տալիս էր նման դեպքերում ստեղծելու ժամանակավոր էթիկայի հանձնաժողովը։ Այդ դուք որպես նախագծի հեղինակ չեք մտածել, որ նախորդ դեպքերի համար էր պետք ստեղծել նման հանձնաժողով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Ղազարյան, իրականում ես դժվար կտեղավորվեմ ինձ հատկացված 1 րոպե մեջ ձեր հարցին պատասխանելու համար, պետք է ասեմ, որ 8-րդ գումարման, 7-րդ գումարման ազգային ժողովների ժամանակ դրանից առաջ էլ, բայց ես քանի որ այդ երկու գումարումների ազգային ժողովի պատգամավոր եմ եղել, բազմաթիվ են եղել դեպքերը, երբ էթիկայի հանձնաժողովի կարիք զգացվում էր։ Ինչու՞ չի ստեղծվել այդ հանձնաժողովը, որովհետև օրենսդրություն սահմանում է, որ կոնկրետ հարցի վերաբերյալ պետք է ստեղծվի էթիկայի հանձնաժողով։ Այսինքն էթիկայի հանձնաժողովը չի եղել մշտապես գործող հանձնաժողով, եւ դա է եղել պատճառը, որ մենք համարել ենք, որ ճիշտ չէ յուրաքանչյուր հարցի վերաբերյալ ստեղծել էթիկայի հանձնաժողով, ինչը ենթադրում է ազգային ժողովի լիագումար նիստերի դահլիճում այդ հարցի քննարկում, ըստ այդմ արդեն ստեղծում ընկալում հանրային ստեղծում հանրության շրջանում ընկալում, որ այդ մարդը արդեն իսկ խախտել է էթիկայի կանոնները։ Համենայն դեպս իմ վերաբերմունքից հարցիսիկ էթիկայի հանձնաժողովի հետ կապված, ես մեկն եմ եղել իմ մի շարք գործընկերների հետ, որ այս ուղղությամբ երկար աշխատանք է տարել, եւ ես ուրախ եմ, որ մեզ հաջողվել է գտնել լուծում սահմանադրային իրավական կարգավորումների շրջանակում, եւ մենք այսօր հասել ենք այս կետին, որ քննարկում ենք էթիկայի հանձնաժողովի ստեղծման հարցը։ Արձագանք։ Դուք ասացիք, որ հանձնաժողովը նախորդ գումարում կանոնակարգով պետք է ստեղծվեր կոնկրետ դեպքերի համար, բայց ոնց որ թե ես իմ հարցի մեջ հենց շատ կոնկրետ որոշակի դեպքեր վկայակոչեցի։ Ես ուզում եմ իմանալ այդ դեպքերի կապակցությամբ ձեր ընկալումներով, ձեր մշակույթում պետք է արդյոք ստեղծել մշակութային էթիկայի հանձնաժողով, պետք է։ Այո, այդ թվում եւ այն դեպքերի հետ կապված, երբ օրինակ ազգային ժողովի պատգամավորը դիմում միայն երկու խմբակցությունների պատգամավորներին, պետք է ստեղծվի էթիկայի հանձնաժողով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, արտահերթ հարց Երստամ Տիկին Ջուլհակյան, իսկ ձեր կարծիքով, երբ որ պատգամավորը ասում է, ես ուզում եմ հայ զինվորը մեռնի։ Ես զարմանում եմ ինքս ինձ վրա, որ ես հարցը տալիս եմ, բայց ամեն դեպքում եղել է այդպես դեպք։ Էթիկայի հանձնաժողովում քննարկելի երևույթ է դա, թե չէ, թե կարող ենք ասել, որ դե մարդու քաղաքական դիրքորոշումն է, ուզում է հայ զինվորը մեռնի։ Ինչ կարծիքի եք։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Ռուբինյան, եթե ազգային ժողովի պատգամավորը նման հայտարարություն անի, էթիկայի հանձնաժողով պետք է բնականաբար ստեղծվի, բայց ես կարծում եմ, որ դա հիմք է, որ ազգային ժողովի պատգամավորը նման հայտարարություն է արել, իր մանդատը դնի, որովհետև իր երթման տեքստը ուղղակիորեն այն մասին է, որ մենք պատգամավորը պետք է նպաստի հանրային համերաշխությանը, պետք է մարդու իրավունքների պաշտպանությամբ անպայմանորեն ինքը ջատագով լինի եւ նման հայտարարությունները որևէ պատգամավորի կարծում եմ չեն բերում ոչ պատիվ, ոչ որևէ բան հեղինակություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իսկ չեք կարծում նաև, որ տվյալ այն խմբակցությունը, որը ներկայացնում է տվյալ պատգամավորը, որը ասել է, որ ինքը ցանկանում է, որ հայ զինվորը մեռնի։ Գոնե պետք է դիրքորոշում հայտնի իմանանք, այդ խմբակցությունը կիսում է այդ դիրքորոշումը, այլ կերպ ասած, ուժեղ Հայաստան խմբակցությունը կիսում է Էդգար Ղազարյանի հայտարարությունն այն առ, որ իրենք ուզում են, որ հայ սակրավորը, երբ որ մտնի ականապատ դաշտ, տրաքի ու մեռնի։ Ինչ կարծիք եք, Տիկին Ջուլհակյան։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Ռուբինյան, ոչ միայն խմբակցությունը, այլ նաև կուսակցությունը, կարծում եմ իր անդամների հետ կապված պետք է բավականին խիստ լինի, երբ խոսքը վերաբերում է վարքագծի կանոններին, եւ կարծում եմ, որ նման հայտարարություններն են նաև նման վարքագիծն են նաև բերում քաղաքական համակարգի, ոչ միայն ազգային ժողովի, այլ նաև ամբողջ քաղաքական համակարգի նկատմամբ անվստահության եւ կարծում եմ, որ քաղաքական համակարգի յուրաքանչյուր մասնակից, այսինքն առաջնահերթ կուսակցությունները իրենք պետք է շահագրգռված լինեն, որ բարևարք լինեն իրենց անդամները։ Եվ նաև այդ
ցանկությամբ եւ այդ հավատամքով շարժվելով քաղաքացիական պայմանագիրը նախորդ տարի ընդունել է էթիկայի կանոնագիրք կուսակցականների համար եւ մենք հույս ունենք, որ սա վարակիչ կդառնա մեր քաղաքական համակարգի նաեւ մյուս կուսակցությունների համար եւ իրենք նաեւ իրենց կուսակցականների վարքագծի համար կկրեն պատասխանատվություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տիգրան Աբրահամյան։ Շնորհակալություն։ Հարցից բացի ուզում եմ նաև արձագանքել օրեր առաջ համացանցում հայտնի քաղաքագետներից մեկին էի լսում եւ այսպիսի առաջարկ հնչեց էթիկայի հանձնաժողովում ներառել падգամավորներից բացի թե իշխանական թե ընդդիմադիր նաև հանրային գործիչների, քաղաքագետների, վերլուծաբանների, բժիշկների մտավորականությանը, որոնք որ նաև հետևողական կլինեն падգամավորի վարքագծին, բոլոր падգամավորների վարքագծին եւ դրանով փաստացի մենք չենք սահմանափակվի միայն падգամավորներով, այլ նաեւ մեզ համար նաեւ լսելի կլինի հենց կոնկրետ հանձնաժողովի շրջանակներում տվյալ փորձագետների, մտավորականների կարծիքը։ Հարցս կայանում է նրանում, թե արդյոք նախատեսում եք ապագայում նման մեխանիզմերի ներդրում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ պարոն Աբրահամյան, իրականում շատ հետաքրքիր եւ կարեւոր հարց եք տալիս, մի հարց, որը մենք մեր այս չէ, էթիկայի հանձնաժողովի կառուցակարգերին վերաբերող նախագիծը քննարկելու եւ մշակելու ժամանակ քննարկել ենք եւ նաեւ միջազգային փորձի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ արդեն կայացած ժողովրդավարական ինստիտուտներ եւ կայացած խորհրդարանական մշակույթ ունեցող պետություններում իրենք արդեն այս պահին հասել են այն կետին, երբ նաեւ ներգրավում են փորձագետների եւ այլն։ Մենք քննարկել ենք մեր այդ մշակման ընթացքում արդյոք մենք պետք է այդ ճանապարհով այս պահին գնանք թե ոչ, մենք համարել ենք, որ այս պահի դրությամբ մենք պետք է գործարկենք այս հանձնաժողովը, որովհետև նորից եմ ասում 7-րդ եւ 8-րդ գումարման ազգային ժողովների խնդիրներից մեկը եւ լրջագույն խնդիրներից մեկը եղել է այն, որ մշտապես գործող էթիկայի հանձնաժողով չեն ունեցել այդ գումարումները, դրանից բխող հետևանքներով, երբ падգամավորը իրեն ըստ էության համարել է անպատիժ եւ ըստ էության ոչ բարեվարկ վարքագիծ է ցուցաբերել։ Բայց այս պահեդրությամբ մենք որոշել ենք դեռևս սկսել գործարկել այս հանձնաժողովը, տեսնել, որ այս մեխանիզմը, որ ներդրված է աշխատում է, արդեն ընդլայնել էթիկայի հանձնաժողովի թե գործունեության ոլորտը, թե նաեւ կազմը։ Նաև ըստ մեր կանոնակարգի չի կարող ոչ առնվազն այս պահին գործող, չի կարող падգամավոր չհանդիսացող անձը լինել ժամանակավոր հանձնաժողովի անդամ, եթե ես չեմ սխալվում։ Այո, չեք սխալվում, բայց եթե ես ճիշտ հասկացա, պարոն Աբրահամյանը հետագայի մասին էր խոսում։ Այո, խոսքը հետագայի մասին է, առաջարկում եմ դիտարկել եւ այնպիսի մեխանիզմներ ստեղծել, որպիսի հասարակությունը ուղղակիորեն իդեմս մտավորականների եւ այլ հանրային գործիչների ներգրաված լինի եւ առաջարկում եմ ապագայում քննարկել նման օրինագծի մշակումը եւ ընդունումը եւ համապատասխան կանոնակարգերում համապատասխան փոփոխություններ ընդունումը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ պարոն Աբրահամյան, իհարկե ես նույնպես եմ ասում, մեզ համար շատ կարևոր է այս հանձնաժողովը վերջապես ստեղծվի եւ սկսի աշխատել եւ ցույց տա կոնկրետ արդյունքներ։ Մնացած հարցերը հնդածս արդեն կբարձրացվեն, կբարձրաձայնվեն եւ կստանան իրենց լուծումները, բայց ես լիովին կիսում եմ ձեր դիրքորոշումը առայն, որ հասարակությունը պետք է ունենա մասնակցություն էթիկային առնչվող հարցերին եւ նաեւ դա է պատճառը, որ մենք ասում ենք, որ էթիկայի նորմերի խախտումները իրենք ըստ էության հիմնականում հանրային պարսավանքի ինստիտուտով պետք է հասցվեն նվազագույնի, այլ ոչ թե այլ սանկցիաներ կիրառվեն։ Իհարկե որոշակի սանկցիաներ մենք հիմա ունենք արժեկանոնակարգ օրենքով սահմանված, թե ինչ սանկցիաներ կարող է նախատեսվել վարքագծի կանոնների խախտման դեպքում, բայց կարևորագույն սանկցիան իմ կարծիքով դա հանրային պարսավանքի ինստիտուտն է եւ այս առումով այո հասարակության եւ հանրային գործիչների մասնակցությունը թեկուզ ոչ ֆորմալ առումով շատ կարևոր եմ համարում։ Շնորհակալություն։ Զարուհի Բաթոյան։ Շնորհակալ եմ։